Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամ ամարած ընկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին Կերամ ամարացի նորաբաց խնուցրեհում։ Վիտամինակում բարի երեկո, բոլորին բարի երեկո, սիրելի հյուրեր, հրաշալի հյուրեր, ես ճանաչում եմ, դրա համար ասում եմ, դուք էլ կճանաչեք, երբ որ իմանաք նրանց անունները, բարձր ծափարում ենք սիրված դերասաներին, Սարգիս Գրիգորյան, Մանո Գրիգորյան, Նարբե և Աստղիկ, բարի երեկո ձեզ. Այս ծափարությունները ձերն էին. Շնորհակալություն. Խնդրենք. Բարի երեկո ձեզ. Բարև Գարիկ ջան. Ինչպե՞ս եք։ Հոյակապ, ձեր մոտ ոնց կարանք վատ լինենք։ Նոր ա սկսել, դեռ տենց մի ասա արխային։ Սարգիս ջան, ես լսել եմ տենց ականջի պոչով, որ դուք նաև ուրիշ գործունեություն եք ծավալում, բացի դերասան լինելուց։ Ընդրում եմ, պատմեք ինչի մասն է խոսքը։ Ուրեմն այսպես, բացի մասնագիտությունից, մեր մասնագիտությունից նաև մենք որոշեցինք այսպես մի փոքրիկ բիզնես դնել, Հայաստանում ուրիշ կերպ հնարավոր չի ուղղակի։ Ինչ Հայաստանում հնարավոր չի բիզնես դնել։ Չի գիտեմ, որ ուրիշ կերպ։ Նաև, բայց մենք այնուամենայնիվ ամեն ինչ անում ենք, որ Հայաստանում բիզնես դնենք։ Նաև միջոցառումների կազմակերպման կենտրոն, այսինքն Love Production-ը կոչվում, ինքը ընդհանուր որոշեցինք համախմբել մեր ուժերը, Նարբեն, ես, Մանոն, Աստղիկը միասին, ու փորձենք ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանում տեղի ունեցող միջոցառումներից նրանք, որոնք մեզ բաժին կհասնեն, մենք անենք բավականին գեղեցիկ, գրագետ, կազմակերպված ու ամենակարևորը պրոֆեսիոնալ։ Շատ լավ, կոչվում է Love Production, անգլերեն Love Sir, թե Love հայերեն Love։ Անգլերեն Love, հայերեն Love։ Love, այսինքն ինքը Love։ Ամիջին միատ բարը։ Դե հիմա գտնենք ինչ որ այսպես, որ բոլորի համար էլ հասանելի լինի եւ անունը միտք լինի, միտքը արտահայտի այն ինչով մենք զբաղվում ենք ու նաեւ հետաքրքիր անունն է ըստ իս համապատասխանող։ Ըստ իսել իրոք։ Հա, ըստ իսել էինք մտածել, բայց լավը ավելի լավ է։ Շատ լավ, խնդրում եմ միջոցառում ասելով, ինձ թվում է խոսքը ուրախ միջոցառումների մասին է, որ ասում ես հավեսով բան, ավտոմատ ինչ-որ ուրախ միջոցառումների մասին է։ Հայակ է ուրախ միջոցառումների մասին է, միան նշանակ Աստվերջյան է տխուրների այդ գործ ունենանք, բայց այն ու ամենայնիվ, դա կարպարացիվներ է տարբեր տեսակի, հարսանիքներ, ծնումներ, կնունքներ, բավականին լուրջ Հայաստանում և նաև Հայաստանի սահմաններից դուրս։ Հրաշալի, Հայաստանի սահմաններից դուրս, հետաքրքիր է, օրինակ, ես տեսնում եմ, որ հարսանիքները գնալով ճոխանում։ Այո։ Կարող եք ասել մոտավորապես ինչ գների է հասել հարսանիքը։ Մինիմում մաքսիմում։ Թե ճոխը ամենա։ Մինիմում գիտեմ, որ չկա, մինիմումով հարսանիք չես անում։ Ճո ամենաճոխը։ Ամենաճոխերից։ Սեղանը հանած, այսինքն այդ սեղանը հյուրասիրություն է այդ ամեն ինչը, ռեստորանի այդ ածախսերը հանած, մոտավորապես ամենաճոխ հարսանիքը 20-ից 25 միլիոն դրամ։ Մոտավորապես կնստի, եթե բավականին լուրջ հարսանիք, շոուի մասն եմ ասում, կազմակերպչական մասը, որ ամեն ինչ գեղեցիկ։ Ես չեմ լսում, Սարգիս։ Դե ես այնպես չի, որ մեկ այդպեսի հարսանիքը շատ քիչ է լինում, տարվա մեջ 1-2 ուղակի, դու ամենաճոխը ուզեցիր, ես ամենաճոխն ասեցի, մինչև 50 միլիոն է կարելի է կազմակերպել։ Եթե ուզենաս Ալլը բարի սրնայի երգի, բարձր։
Ինձ չգիտես, ինձ չի թվում, որ Ալլա Բարիսովնան է չի լսել տենց թվերի մասին, Սարգիս։ Իմանայինք ովրա Տոմս կծախենք, Սարգիս, հրավերնենք։ Ինք ասի ամեն է Էժանի մասին։ Լավ, իսում հա։ Լավ, ես էլ ասեմ ամենա Էժանի մասին, իհարկե նմանատիպ հարսանիքներ, հա, լինում են ըստ հաճախորդի պահանջարկի, բայց ունենք չի, շաբաթ երկու հատ անում ենք էլի, սա հարկային իններ վերաբերվում։ Հա, քաղաքում ունենք մի խնդիր, որ կարծում եմ զույգերի մոտ շատ է լինում նման դեպք, որ չի լինում ֆինանս, ուզում են հարսանիք անել։ Շատ։ Առաջարկում ենք հետաքրքիր տարբերակ ու մենք արդեն արել ենք մի հարսանիք երկրից դուրս, ծովի ափին։ Ու երկուսով։ Երկուսով, այո, ուրիշ մարդ չի լինում, Մեղրամիսը եւ հարսանիքը միասին է լինում, այսինքն կազմակերպում ենք այնտեղ զաքսի արարողությունը, ծովի ափին, իրենք մոտենում են։ Ընդամենը 20 միլիոն։ Չէ, արդեն այստեղ միլիոնի չի, այստեղ ճանապարհորդության ծախսն է, ինչը որ պետք է իրանք ծախսեն ու գնան։ Մեկ շաբաթի իրանց համար հանգիստ ալինում, գնում են հյուրանոցով, ամեն ինչով կազմակերպում ենք, բավականին հետաքրքիր, իդեալական հարսանիք, հա, ռոմանտիկ շատ հարսանիք ալինում, երեկոյան հյուրանոցում իրենց սպասում են շատ մեծ սյուրպրիզներով հյուրանոցում, որ այդ ամեն ինչը մենք կազմակերպում ենք Երևանից։ Չէ, իրանք լինում են երկուսով, զաքսի արարողության ժամանակ զաքսի աշխատողն է, լրագրողներ են լինում, դրանք բոլոր սարկած են։ Մի խոսքով շատ հետաքրքիր գաղափար է։ Եթե չեն լինում ֆինանսներ, խնդրեմ մի անանք ստացեք, մոտեցեք, մենք այդ ամեն ինչը ձեզ համար կկազմակերպենք։ Մեզ մոտ լինում են ամեն ինչը յուրովի կազմակերպված։ Օրինակ ես կուզեմ, որ Մանոն պատմի, քանի որ Մանոն մեր Փարի բաժնի ղեկավարն է, հա, պարուսույցն է։ Շատ լավ, ես ուզում եմ բանը ասեմ, հարցեր, Էժան հարսանեկտերի գծով դու ես։ Էժանի ես եմ Թանգ Սարգսյան։ Որտեվ Սարգսը ցեփունի դու չես ես։ Հա, հենց դրանից է։ Բարի մասին կարելի է խոսել, իհարկե։ Բարն է նորից մեր Էժան ծառայություններից, այնպես որ հանգիստ։ Շատ լավ։ Ինչ բարի մասին է խոսքը, էլ։ Դե բարերներ նույնպես սկսում են տարբեր գնային մակարդակներից։ Էս ինչքան արժի այս։ Դա օֆիսի կողմից բոնուս է դրի։ Էս անվճար է։ Այո։ Շատ լավ։ Հիմնականում կարևոր այն է, որ յուրաքանչյուր զույգին մոտենում ենք շատ պրոֆեսիոնալ եւ անհատական, այսինքն այնպես չէ, որ բոլորի վրա բեմադրվում են նույն պարերը։ Հա, դու մանո պարեր ես բեմադրում։ Այո։ Այդ նոր բան այսօր, որովհետեւ մի քանի տարի առաջ ընդամենը հարսանիքի պարերը բեմադրում էր արաղը, ես տենց գիտեմ։ Չէ, դա նոր բան չի, ուղղակի հիմա արդեն մարդիկ սովորել են, որ քանի որ մեծ ծախսեր են անում եւ սկզբի համար շատ ավելի գեղեցիկ էր լինում, երբ որ ինչ-որ մի փոքրիկ գեղեցիկ պարային։ Այն որ զույգերը պարում են, որ աղջկա մոտ լավաստացում միշտ տղեն դախավարի ու քայլերը հաշվելով, այդ դուք եք փաստորեն բեմադրում։ Չէ։ Հենց դա մենք փորձում ենք, չենք փորձում այնպես անել, որ նրանք պրոֆեսիոնալ պարողի տպավորություն թողնել, այլ դա ընդհանրապես մի գեղեցիկ փոքրիկ սիրո պատմություն է լինում, որը ունի սկիզբ, կուլմինացիա եւ ավարտ։ Իսկ հեշտա զույգերին համոզել, որ այդ իրոք պետք է։ Իրանք երբ որ գալիս են մեր մոտ, արդեն ծտումը բավականին տրամադրված են լինում, նայած իհարկե տարբեր մարտիկ են լինում, նույնիսկ մենք Skype-ով էլ ենք պարտադասավանդում, ասեմ։ Եվ բավականին լավ է ստացվել։ Հայ տղաների մոտ դե մի քիչ, ասենք, ինչ կոմպլեքս լինի բան։ Նայած։ Ասում երբեմն այսպես էլ լինում են այդ ճակերտավոր քյարթու տղաները, որ գալիս են, տեսպես հետո վերջում ասում ենք ուզում ենք դասական վալս պարենք եւ դա իմ համար մեծ ձեռքբերում է, որ ես կարողանում եմ նրանց գիտակցությանը հասցնել դա։ Իսկ ամենաաբսուրդ պարը, որ ուզել են, որն է եղել։ Ամենաաբսուրդ։ Դել աբսուրդ այս կլինում են, որ ընդհանրապես ոչ մի կերպ չես կարողանում բացատրել ինչ է պարը, ինչ է երաշտությունը, այսինքն ինքը ոչ լսելա, ոչ գիտի, բայց միշտ ինչ որ միջին տարբերակի եղել են, այդպիսի դեպքեր են լինում։ Բարո ձեզ, մենք ուզում ենք պարել սովորենք, բայց դա ի՞նչ է։ Հենց դա իրանց բերում են ուղակի, նայեք զոհ են։ Իրանց բերում են։ Այո։ Ձեզ կապած բանի վրա։ Չէ, ասենք ծնողները միտեղ տեսել են հարսանիքին, դենց ասում են, մեր երեխեքը անպայման սրանից պետք է բարեն։ Երեխեքը ասում են, մենք չենք ուզում ախր բարենք, մենք չգիտենք դա ի՞նչ է։ Ու այդպես։ Հիմա ես մի բանի վրա եմ ուզում ուշադրություն դարձնեմ, օրինակ բոլոր համարյա թե քաղաքակիրթ երկրներում սա մասնագիտությունն է, որպես այդպիսի միջոցառումների կազմակերպում, որպես Հայաստանում
Da, չգիտես ինչի, բոլորն անում են առանձին-առանձին, ես կգնամ ընդեղից տարոսի, կգտնեմ ընդեղից, այսինքն, ու հետո ստացվում է մի հատ շիլա շփոթ. Այսինքն, դա շատ, շատ լուրջ մասնագիտություն է նաև, որովհետև մեծ փողերի հետ կապ ունի, մարդիկ պիտի հասկանան, որ բժիշկը, եթե մասնագիտում են, դա էլ է մասնագիտություն, ոնց որ իրավաբանի, շինարարի, ինքը խորհրդատու, գալիս են, մենք սա ենք ուզում, սա, ասում եմ ազիջան, այս ռեստորանում կամ այս վիճակով դա չի նայվի, բայց մենք տեսել ենք շատ սիրուն եղ, ասում եմ, ըտեղ կարող է սիրուն եղնի, լինի, ստեղ չէ, չի կարա այսպես լինի, այսինքն նաև խորհրդատվություն է դա որպես այդպիսին. Իհարկե, իմ օլիգարխա։ Անշու։ Դու թեկնածությունը չես ուզում դնես, ակո։ Ինչ թեկնածություն։ Ինչ ուզես կդնես։ Արդեն ոնց ուզում ես։ Աշկիս չէր մտածել, բայց հիմա սկսեցիր մտածել դրա մասին։ Օգուտ կա։ Ես հնարավորինս ուզում եմ հեռու մնամ քաղաքականություն ասվածին, ասվածից էլ ընդհանուր։ Ինձ դուր է գալիս այն, ինչով ես զբաղվում եմ։ Իմ մասնագիտությունը դերասանություն, իմ բիզնեսը էլ ինչ որ մի չափ կապ ունի նաև ստեղծագործ աշխատանքի հետ։ Շատ լավ, ուղղակի 25 միլիոնը շատ մոտիկա քաղաքականությանը դրա։ Գարիկ, ես չասեցի դա։ Լավ, իրականում չէ, շատ ենք լինում տարողակ։ Դու հիմա իմացար ինչ արեցիր, հիմա հարկային է, անընդհատ և անընդմեջ։ Հարկային է, ինձ թվում է ամեն դեպքում անընդհատ և անընդմեջ, ինքը չէր սպասում, իմ ասացին, բայց Սարգիս ջան, իրոք կարևորում եմ ձեր գործը շատ, որովհետև քանի որ դա լինում է մարդու կյանքում մեկ անգամ, պետք է դա լինի հիշվող, պետք է դա լինի գեղեցիկ, իսկ դա դրանով պետք է զբաղվեն մարդիկ, ովքեր կարող են այդ օրը դարձնել գեղեցիկ և հիշարժան։ Դրա համար ձեր ծափարում ենք ձեր գործի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք, շնորհակալություն։ Այս պահին անցնեմ առաջ և կարող եմ արդեն հայտարարել մուլտիվիտամիններ, դիմավորը Կարմուշ և Տիկո։ Են ինչ են անելու, էլ իրենք է Մայ, են ինչ են անելու Բարի երեկո Սիրելի հեռուստադիտող, սկսում ենք մեր շրընդալից մուլցիների շարքը Եվ այսպես առաջի մուլցի վիտամինը, որ ուզում եմ սիրում ներկայացնել Պատկերացրեք հայր և որդի Հա, պապ Պապ? Ման, չի չս ասում, որ տրիներդ հետդ լավ չի պարապը, մարա։ Պապ, թե… Պապ, թե որն արա, մենք ես է տալիս ենք պարապը մունքների, որ դու կարանաս մար դարնաս, արա, ձգվես, ձգրտվես, արա, ինչու չս կարում, ինձի ասես, որ տրիներդ գլուխը պա, մարա։ Պապ, թե… Արա, տղամար թելի արա, հիմա ձի հերը տրա, ույսը դրեք ու վրա, կեզի տալիս ենք պարաբունքների նորմալ պարաբ, արա, հանում եմ կեզի տրա մոդից։ Չէ, չէ… Հանում եմ կեզի տրա մոդից, տանում եմ, արա, սերուպը մեր աղբերն արա, այնի կողետ կպարաբ, արա, տանում եմ իմ հորողպորդ մոտ, արա, աղբորս մոտ, սերուպ ջան, այնում աղբերն է Որև ծավտան։ Ոնց ես աղբուր ջան։ Լավ աղբուր ջան։ Ոնց ես աղբուր տղա։ Լավ եմ։ Սերուպ ջան։ Երեխ բերել եմ դու պարաբես, ցավը տանը։ Եա, բայց քո սնոր բերում, այ աղբեր։ Այ աղբերը չգիտեի որ տարիները գլուխը պա է։ Աղբեր ջան, պարաբի է դա, ցավը տանը։ Յարա բա աղբերը աղբեր սենց մեծ ընկեր, սենց մեծ զալ ունի, բան ունի, երեխ ու չես բերում մոտես։ Հեսա պարապցնեմ աղբերն ես պարապցնեմ։ Պարաբի ցավը, 10 րոպե առաջ կզանգեք որ կամ վեգալ եմ։ Եղավ ցավը տանը, եղավ, մեր։ Քեզ եմ բանով վրա սիրեմ, ցավը տանը, պարաբեք։ Եղավ ցավը տանը, ես կզանգեմ դու կգաս երեխու հետ, ցավը։ Նայ ցավը տանեմ, սկսում ենք առաջ բարժությունից։ Ի 1 2 3 4 Իրաստադ։ Իրաստադ։ Շարունակում ենք հաջորդ իրավիճակը, այս անգամ Պապիկը եւ Թորնիկը։ Պապի տատին լավ չի սիրտն ա վատ չեմ ասկանում, ինչը շատ վատ ա, պապի, կորցնում են տատուն, պապի, գանձս, վայ սերս, վայ գնում ա, տատի, տատուն, պապի լավ չի, պապի լավ չի, պապի ուզում է ասկ, ապրիլի մեկը տա ուզում շնորավոր, շնորավոր է ապրիլ մեկը, պապ, երա քոնդես շնորավոր, Հաջորդ իրավիճակը պատկերացրեք դեպք
Բակերից մեկում։ Հարա գորշ չկա, գորշ չկա, ախպեր, գնացի ես իմ որտեղը լասի, մա ընդունվեմ աշխատանքի, չընդունին վա տարիքը տես չեն չէ։ Ապե տաքսիքը չէ, բայց դու քշել է գիտես տաքսիք։ Եր ես գագոյի տղան չէ։ Հա, սմբոլիկ, սմբոլիկ, հլա արիստը։ Վալենդեն այդ տավարի խոզի հավի մսի ոսկորները բանս ես մի քիչ թեք են։ Բանանի կլեպն են, ուկի սատ էլ բանանք։ Լավ, աշտեք մի հատ կծած, կծած, արան բա հերը տասմա ուտելու բան չունենք։ Դե երեք չունենք, հիմա էսի տանում են, որ ուտենք։ Շարունակվեք հաջորդի հավիճակը, պատկերացրեք Պանի Խիդայի ժամանակ։ Բարև ձեզ, ցավակցում եմ, ցավակցում եմ, ձեր տատիկնա։ Հա, տատս։ Քանի տարեկան էր։ Իրան հարցրել։ Քանի տարեկան էր տատիկը։ 96։ 96 մահացավ։ Իրան հարցրել, իցով։ Ներողություն, ինչ ես մահացավ։ Դե արդեն ստամոքսի խոցն է, տո սկլերոս, ու տենց արդեն տարիքային ոնց որ մահացավ։ Ինչքան գիտեմ, տղա ուներ, չէ, երեխեք ունի են։ Իրան էլի ցավոտան։ Ասում եմ, ինչքան գիտեմ, երեխեք ուներ, չէ։ Հա, մի տղա ուներ, Միացյալ Նահանգներում, հա, ուղղակի, որ ոչ լեգալ է, հա, չկարողացավ գա, բայց թոր այստեղ է։ Ինքնաթոր։ Այո, թոր ինքը։ Կներեք, խիա ինքը իմ հարցերին պատասխանում։ Տատուս պրոդյուսերն է։ Եվ այսպես հաջորդ իրավիճակը դեպք շենքում։ Բարև ձեզ, Գորիսի մեղեր կարող ուզեք։ Չհավատացի, չհավատացի, Գորիսի մեղրը, պետի առանձին մշակույթը, հասկանում ես, դու պետք է էնպես ներկայացնես Գորիսի մեղրը, որ ես հավատամ, որ այդ անարատ Գորիսի մեղրն է, ես պետք է հավատամ, բայց հիմա ես չհավատացի, հիմա նորից ենք փորձում, եղավ։ Լավ։ Բարև ձեզ, Գորիսի մեղր կարող ուզեք։ Չհավատացի, չհավատացի, հասկանում ես, Գորիսի մեղրի մեջ կա երեխու արև երդումը, որ մաքուր է ինքը, դու պետք է այնպես ներկայացնես, այնպես հոգի դնես, այնպեսի հոգի դնես, որ մեղրը այստեղից ծորա, հասկանում ես, իսկ այդ հոգին չկա, ես չհավատացի, մի հատ նորից։ Բարև եղբայր։ Բարև։ Գորիսի անարատ մեղր ունեմ, երեխի քիս արև։ Գորիսի քաղցր անարատ մեղր, կարող ա ուզես։ Այ հիմա հավատացի։ Արա չէ ես մեղր չեմ սիրում, ես չգակ ես դուրը ծեցեք, արա։ Հաջորդ իրավիճակը փողոցում։ Давай, а? Сидзец. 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 Во, если ж мрут шуна зер шуник, на кни сидим вуй осичон, если ж лам, нч ану шота гали, если ж мрут унес во, если ж арн, кнелек ворц, а? Миги че сире са гджоген, цау. Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։
դուք աշխատեք, իսկ մենք կրկնենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Դիմավոր է գորին։ Բարի երեկո բոլորին, մեր հեռուստադիտողները շարունակում են մեզ ուղարկել զվարճալի հետաքրքիր նկարներ, եկեք միասին դիտենք։ Պիտյորը չկա տաքսի, ուշադրություն համարներին, 444-444 Տերը մաթեմիս թույլ է երևի, հաջորդը։ Gold հեռախոս համարներ 25,000 դրամ, ուշադրություն 97-31-40 78-32-64 03-58-14 չեմ մամ, գիտեմ ինչն է Gold, բայց ամենը հետաքրքիրն է, որ մի քանի հատ վաճառվել է արդեն, ջնջել։ Հաջորդը։ Պահանջվում է պերաշկու մասնագետ։ Դա պերաշկու ամբիոնը պետք է ավարտածես, որ մասնագետ լինես։ Հաջորդը։ Անցողի ուր է տանում։ Լուսավորի կանաչը վառվում է, շենքը բարձրանում է, անցնում ես տակով։ Հաջորդը։ Playboy VIP club։ Հաջորդը։ Ստեղ կարաս ոչ թե ոտից գլուխ, այլ ոտից ոտ հակնվես։ Հաջորդը։ Հարգելի տարեց ուղևորներ, ես երիտասարդ վարորդ եմ ու չգիտեմ, գաստրոնոմի, ձեցկի միրի, ունիվերմագի ու պիոներ պալատի մոտ ասնում եմ, թե չէ։ Հաջորդը։ Ուշադրություն, վաճառում է Volkswagen Golf 2003 թվական, մեքենայի ղեկին չեն ծխել, չեն խմել, անբարո արտահայտություններ չեն արել։ Ինչն է առավելությունը, որ չեն արել անբարո արտահայտություններ։ Այս հայո ելեն էս մեքենայի մեջ, հա, դեմի $100 էժանաց ախպեր ջան։ Հաջորդը տեսնենք։ Հիվանդանոցում ֆուտբոլ դիտելուց բարձր չգորալ, պաստ ու արա, հորս արեմ խփի, այդտեղից տատս էլ խփեր բզի արտահայտությունները։ Ամենաներկում բարի դիտում։ Հաջորդը։ Ուշադրություն, մենյուի մեջ տվարի սուկի։ Ռեստորանում նստած մատուցող տվարի սուկի։ Ինչ եք վիրավերում, հեսա կբերեմ ձեր կոֆեն։ Հաջորդը։ Էլիա մենյուի մեջ հենց նենց աղցան։ Մենք համով ա ձեր հենց նենց աղցան, այ տենց։ Ինչ արժի տես մի քիչ։ Հաջորդը։ Մեր խաղալիքները դիմացկուն են, որպիսի խաղալիքները չջարդվեն, երեխաների ձեռը մի տվեք։ Ում տան խաղալիքները։ Հաջորդը։ Ռմբակոծության դեպքում կարող եք թաքնվել այս զուգարանակոնքի ետևում, նրա վրա դեռ ոչ ոքի չի հաջողվել նշան բռնել։ Հարգանքներով զուգարանի տոտա։ Հաջորդը։ Ուշադրություն, մարտի 8-ին զեղչեր։ Միամսյակի կապակցությամբ տղաներին կարող է պետք գա, որտեղ ծաղիկների գները շատ թանկ են։ Հաջորդը։ Հարգելի բնակիչներ, որպեսզի հրշեր ծառայությունը չուշանա, զանգարեք հրդեհից 10 րոպե շուտ։ Եթե ասենք կարող եք նաև շտապօգնուց զանգել, վատանալուց 10 րոպե շուտ։ Շնորհակալություն, այսքան են նկարները, եթե ունեք նկարներ, ուղարկեք մեզ։ Պատկերացեք մի հայ գործարար, գալիս է իր նոր բիզնեսների համար գովազներ պատվիրելու։ Դիմավորեք Վաշե և Արմուշ։ Բոլորս բարձես։ Լավ ես։ Լավ, նստեք, նստեք, համեցեք։ Ինչ արծով եք եկել, ասեք։ Աղբերս ուեմ, ես ապրանք արտադրող ու ներկրող եմ։ Ահա։ Լիքը ապրանքներ եմ արտադրում ու ներկրում եմ ժողովրդի փողերը, ջոյի աղբերս։ Պարզա։ Ամի ծավը տամ, ինձ եմ բանից ա պետք անել։ Ինչ? Արա դե որ մեջտեղը լմալ ես ոնց են ասում, չէ։ Ինչքան բան ա լինում։ Արա Էն որ կինոների մեջ մոմենտ գալի է դու։ Ա, գովաս։ Դա չէ այ աղբեր, արա ոնց են դրան։ Ռեկլամ։ Ա, բարձա։ Բարձա, ասեմ որ դուք ճիշտ հասցեով եք եկել, շատ ճիշտ հասցեով եք եկել։
Չեմ ավատում, բայց... Չէ, իրոք դուք շատ ճիշտ հասցեով եք եկել։ Ես մի տեսակ չեմ ավատում, ապա։ Լավ, սենց ասեմ, որ հավատակ։ Դուք եկել եք ճիշտ հասցեով, մենք լավագույն ենք անդրկով կասում, ես ձեն ինչ որ վանացում, դե ես ես ձենով կխոսամ, ասեք ինչ է հարկավոր։ Ծամը տանմ, ուրեմ, նայ, լվացքի փոշը եմ արտադրում։ Ուրեմ, ոչ անուն ունի, ոչ ռեկլամ եմ մտացել, հիմա ինձ հետաքրքիրում է լավ անուն մտացեք։ Ուրեմն լվացքի փոշին պիտքի լինի այնպեսին, որ մարդկանց հարազատ լինի, որ սուպերմարկետում քայլողը ֆռա գրկի եւ փաթաթվի այդ փոշուն, այդքան հարազատ, ի՞նչ կա տենց հարազատանուն։ Մամա։ Ну չէ, այդքան հարազատ չէ, թող լինի մորքուր։ Լվացքի փոշի մորքուր, մեր կարգախոսն է, ես ուզում մաման լվատանջվի, տուտո մորքուրը լվա։ Հավա, հավա այն ճախպրիթով մորքուրը լավա, ինչ է։ Էլ ինչ ունեք ավրանքներից։ Ապեր ժավելի սպիրտ են մեկելա։ Ժավելի սպիրտ հորքուրը, ժավելի սպիրտ հորքուրը, այն մակուրը ինչպես լավ տղուքուրը։ Ամանի հեղուկ էլ ենք արտադրում աղբեր, ամանի հեղուկ։ Այո, թող ամանների վրայի յուղը քերի, բոլորիս կողմից սիրելի ամանի հեղուկ ղզիկ քերի, ղզիկ քերի։ Հայր, իսկական ես այդ քերի ղզիկան, ես նեղաց կոտ խասյացուն։ Ղզիկ քերի, մեծացող գնումների համար, այցելեք նստենք մեր ջոգինգ։ Վերսի է, թողան ժոգ են, ախպեր, հրախսով թե չէ, նայ, հիմա ասենք թե լվացքի փոշի։ Էր ինչ ապրանքներ ունեք, ներկ։ Նայ, լվացքի փոշի, որ նկարում ենք, չէ տի հասկացա, լվացքի փոշին, որ նկարում ենք, մեր չկարանք նենց անենք, որ սենց ժողովուրդը իմանա, որ էտի արդյունավետ է այդ լվացքի փոշը։ Արդյունավետության համար սենց գովաս կանենք, ուրեմն գալիս է փոքրիկը, մայրիկ, մայրիկ, նահիր, իմ կոստյումը ամբողջությամբ աղտեղությամբ է լոծում։ Մայրիկը նայում է կեղտոտ շորերին, տեսնում է լվացքի փոշին և շրխկացնում է մրթին։ Էլ դրանից հետո բակը կեղտոտի է տերեսան, տեսակ Մատ շամպուն եմ արտադրում, բայց ինքը թանկ է, արժի 500,000 դրամ։ Ինչու՞։ Դե ապա երեքը մեկում ընկեր։ Նայ, շամպուն, կանդիցաներ ու կանդիցաների պուլտախ։ Մեկ էլ ապա ես արտադրում եմ հայկական թվիքսը։ Հայկական թվիքսը, դա հիանալի է։ Две палочки хрустящего кебаба. Вкусный товари мис. И великолепный воздушный сохарат. Հայկական այդ կաշխատի, դե գովազդի մեջ կանենք անենք, որ մի հատը մի տեղ են արտադրում, մի հատը մի տեղ։ Տարբեր վիրարից, տարբեր բալոշիք են, մեկը Պրոշյանում մի հատ տղամարդը շարում վերևից ներքև, մյուսն է Սևանի ափին մի հատ տղամարդ կնիկ ներքևից վեր։ Բա ցավը տանեմ, ախպերս բան եմ արտադրում մեկ էլ, ցավը տանեմ, մկնիկը կը, մկնիկի տակի Էրեբունի խալի եմ արտադրում։ Զանգարեք հենց հիմա և մկնիկի տակի մետլախը կստանաք անվճարը։ Բավոց ապեր, բավոց աղպես, ավելին արձեմ ընգեր, դու լը չգիտես ես ինչ եմ արտադրում, հայկական պամպերս։ Այդ որնը։ Ապե ուրեմ նա ինքը սնս գոտիով, սնս կոշկվումա հետևնը չեխական ունիտազը կպցրած էլ ինչ ուղեր ապե։ Բրավո, չեխական ունիտազ։ Ապե նաև արտադրում եմ հայկական սալֆետք եք են, քաշովի սալֆետք եք են։ Նայ, սա ձեռդ գալիս է, սալֆետք են հենց քաշում ես, կողքից ուրիշ ձեռը գալի, տուփը պահում ա, որ սենց վերև չթռնի, ջոյիր, հանգիստ հանել ես։ Շատ հարմարավետ բան ա, իսկ ես ինչով կարամ օգնեմ, ինչ գովազդային պահեր։ Ախպեր ես ասեմ, ցավտա, մա տաքսի սերվիս ունեմ, պրոստը անունը չեմ կարում որոշեմ, էլի անունա պետք ինձ։ Անունը, եկեք տաքսի սերվիս, սիրոփը լավ քամիջ դնենք, գովազդն է սենց կլինի, տաքսի սերվիս, սիրոփը լավ քամիջ, հիմար անուններից մենակ ես հլջեին օգտագործ է։ Բան ունեմ ապեր, կինո զալեր, կինո բար ունեմ։ Կինո բար, այդ հետաքրքիր է։ Սս մտնում ես ինքը առանցին կուպեներ ունի, զույգերը գալիս են, ապեր ներսից դուրը փակում են,
Ու Փարզա, փարզա։ Ու կինո են նայում։ Գովազ դասենց կանենք, ուրեմն ինստիտուտների մոտ գտնվող Իանիմ կինոբարը։ Իր հյուրընկալ հեշտ մաքրվող կոժից դիվաններն է բացում ձեր առջև։ Համեցեք, մեր մոտ կարող եք ֆիլմ դիտել Ադի բդիով։ Ենիջ, ենիջ։ Ամեն բան ունեմ մեկը, սթրիպտիզ կլուբ ունեմ։ Սթրիպտիզ կլուբ, անունը ինչ է։ Խախլուշկա։ Ստրիպտիզ կլուբ Խախլուշկան իր հյուրընկալ էլ չասեմ ինչերն է բացում ձեր առջև։ Այո, այստեղ գործում է նաև փոքրիկների խաղահրապարակ, մինչ դուք վիսիլիտ եք լում, ձեր փոքրիկին կզբաղացնեն մեր Ուկրաինայից ժամանած Միկի Մաուսները։ Մեկ էլ գիտես ինչ ունեմ ախպեր, համպյուտերի խանութ ունեմ եմ բացովի, ու ապարիկ էլ կա, էլ Ձեր բացովի համակարգիչը կարող եք փագովի վերցնել մեր խանութի խանութի անունը ինչեր, ինչեր ձեզ։ Հայրը որդի միասնիկ ու ձյացասուն ապրում։ Խոսքերն ավելորդ է։ Ջրոգումես, բրատ ուզում եմ անեմ էտ ամեն ինչ իմ արեմ, այս կան պտի մուծեմ։ 12 միլիոն դրամ։ Թանգ աղբր, մի քիչ ինչի, մի քիչ ինչ։ Մի քիչ ինչնեմ, ինչքան, ինչքան եք ունեք։ 50,000 դրամով չես անի։ 50,000 դրամով արա։ Ես սկի տուն է այդ գնով չեմ խոսում։ Բա ինչ անենք ախպեր։ Ես կարաչարկեմ իմ աշակերտին, թող նա գա ձեզ հետ կհամաձայնեցնեք։ Աշակերտ, համեցեք։ Բարի օր ախպեր ջան, ուրեմն հատ սթրիպտիզ կլուբ ունեմ, անունը Խախլուշկա է, 50,000 դրամի փող ունեմ, ոնց մի հատ գովաստ կանես։ Համեցեք Խախլուշկա գիշերային ակումբի իմ արևն է Հաճելի անակնկալ Fastnet-ի կողմից։ Այսուհետ Fastnet և Rustel քարտերի միջոցով մատչելի միջազգային զանգեր կարող եք կատարել Հայաստանի ցանկացած մարզից, քանի որ սեպտեմբերի 1-ից ֆիքսված հեռախոսահամարից բոլոր միջազգային զանգերը կհաշվարկվեն ընդամենը 5 դրամով։ Մանրամասներին ծանոթանալու համար զանգարեք 010-54-73-20 Fastnet կապի լավագույն ուղի։ Պատկերացեք այսպիսի մի իրավիճակ, երաժիշտ Պարուր Բիբիլյանի մենահամերգը, որը ունի ընդամենը 1 ֆանատ։ Արի, միշտ, միշտ ես մենակ եմ եկե, բայց ես անգամ քեզ եմ բերում։ Արի, նստի, այստեն նստի, հեսը նայ է դու։ Չես պատկերացնում ինչ երգիչ է ինքը վերքանքի, որ հենց եմ կարոտ է սրան, հենց եմ կարոտ է ուրատ է նաս, ուրատ։ Ուշանը։ Դու չես պատկերացնի կյանք ինքը ովա, չես պատկերացնում։ Եկա։ Սա։ Հենա։ Դու երը բարև, բարև, բարև։ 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 Տիա։ Նա։ Տիա։ Նա։ Ես մի տեսեք տխուր ես։ Ինչ էլ է։ Ճիշտ ասած ճանապարհին անդուր մի իրավիճակ պատահեցավ հետս։ Արես, չարսը սկսում։ Դրամատրությունս գցեց։ Հելի պատմի տենեմ ինչ է եղել, հելի պատմի բիբլո։ Ես ոչ թե կպատմեմ, այլ կերգեմ այդ մասին։ Ես երգիչ եմ, չէ՞ որ։ Հելի երգի լսենք լե։ Մարշուտքում տեսա ծանոթ, ինձ պահեցի որպես անծանոթ, բախկվեցի աթորի հետևը, որ խնայ է ետ 100 դրամը, բայց ծանոթը ինձ նկատեց, կանգնեց և ամոթանք տվեց, ու հիմա հետս չի խոսում պապաս։ Հորից ես ապխադի տեղ է, լուրջ ես, դու լավ ես արել։
Ora kankarotis mit taset papa handipi. Sabdi kam ves aqpel chem jogum. Lav es are merrim es ko janin. Merrim es ko nor yet era shur janin. Elenayum em bere. Mi matatzel nayum em bere. Aqchel nay baden. Da tatzel ya vor ekel es aqporet et. Che aqper es chingervisa. Shat sirina. Bes mi tesek eli տխուր ես, միտեսեք չմլված ես։ Այո, տխուր եմ, որովհետև ես պատմությունն էլ չհաշված, երկար ժամանակա քրքրվում եմ կոմունալների ձեռը, չեմ ձգում։ Ձերը ձերին չեմ ասցնում, դրա համար ես երկս նվիրել եմ կոմունալ ծախսերին։ Այ քեզ բաներ։ Զուգարանի ջուրը չենք քաշում, սպասում ենք բոլորը մտնեն, նոր վերջում ենք քաշում, ջուր ենք խնայում, պլիտի վրա ճաշ չենք եփում, սպասում ենք օրը ճաշ դառնա, փրթենք ուտենք, մի քիչ խնայենք. Ես վերջինը կոնտրակտով, երեխուս փորի գազերն անցավ հայ ռուս գազարդին, էտե խլին են է, ես կնգասեց չեմ անում, են ինչ ինձ հետ անում են կոմունալը ծախսերը, Որելև այդ կոմունալ ծախսերի պրոբլեմը աստղերն է ունեն, բդուխ ես գլխովանում։ Արապե մի լավը տես, մենք էլ ենք ես կոմունալի ձեռը ճզմվել ես վերջեր ես, ենքան ենք էկոնոմի արեմ ենք, ենքան լուսը չենք վառե սենյակի, երկու օր առաջ սենյակի լուսը վառեցի, պապս վազեց մտավ պլենդուզի տակ։ Այդ ես վիճակ աղպվել։ Դժվար է։ Ապե, բա դու խիմ էդ հարսնիկ չես երկում էդ փողերից աշխատես էդ, որ կա էդ փողերից։ Փորձեցի, ճիշտ ասած, փորձեցի, վերջերս երկում էի մի հարսանիքի, ուղղակի պահիտակ մի բան նկատեցի և ուզեցա դրա մասին երգեմ։ Չէ։ Դուր չեկավ քավորին, նա ինձ հարվածեցավ մի քանի անգամ, և դրանից հետո ինձ էլ չեն թողում հարսանիքներում երգեմ։ Ինձ ինչ ես երգել, ձյաձ։ Երգը կոչվում է Լուսիկ հարսիկը։ Հետաքրքիր է, Լուսիկ հարսիկին սաղ ձեր էին գցում, Լուսիկը լռում էր շատ հեզ էր, բայց իրականում նա չէր էլ ջոգում, Լուսիկի աջ ոտը պրոտեզ էր։ Այս ինչ լավն էր։ Շատ դժվար է փող աշխատել ես ասացի և կյանքն էլ անարդար է։ Հաջորդ երգս արտահայտում է բողոքը երիտասարդ մարմնավաճառների, ովքեր նեղվում են, որ մի տարեց մարմնավաճառ ավելի է աշխատում, քան իրենք։ Երգս կոչվում է 65 տարեկան պուտանան։ Հլակաշներդ բացի։ 65 տարեկան պուտանան, մյուսների շատ է փող աշխատում։ Ինչու? Որովհետև բացի գիշերը սրանը այդ քնելուց, պլյուս դրան թոշակա առնում։ Արան, մերնեմ ես քո արդար կյանքիները, դու ես ինչ արդար ես մերը, ինչ անեմ քո համար, հենց ըստ քո դեմը, ինչ անեմ էդ քո համար, ուզում ես քո համար, հենց ըստ է, 20-ած խինկալի ուտեմ։ Չէ։ Բանգերուս մրխի մի բան չես երգում, որ… Երգեմ մեծ հաճույքով, ես ընկերուհուդ, երբ որ նայում էի ընթացքում, մի շատ գեղեցիկ երգ եկավ միտքս, երգը կոչվում է Գանգրահեր Կազյոլը։ Գանգրահեր Կազյոլ, գանգրահեր Կազյոլ,
Ich kenne deine Legende, du brauchst das Kentani jetzt. Hier ist Nervum. Ne Stille, du nervös bist du nicht so. Ich habe das auch schon gedacht, dass du das Ganze machst. Nein. Ich habe das auch schon gedacht, dass du das Ganze machst. Nein, ich habe das auch schon gedacht. Zarrede. Nein. Ich habe das auch schon gedacht. Ich habe das auch schon gedacht. Vor und im Marte. Aman. Jerkes, lass auch Uren im Assine. Lass auch Uren in Kezeller Party. Porte Hava Quelle in Lika, tu in Tepere Varti. Oh, Tepere Varti. Iskuren in Kaner Gerger Velvor Dareller Party. Oh, da Reller Party! Oh, da Reller Party! Ah! Aber du hast einen Rock, Jesnevagu? Grisjaune. Jorel auf der Tete, wie man nevagit, chattos, kesjavides. Elverch, verchatsav im Hamelke. Wunsch, verchatsav. Ajo, im Hamelke, es kann. Wunsch, war ich verchatsav, Hamelke. So, genug es mehr dann nichts. Mert ist genommen, so? Wo ist genommen? Genommen, Karisch. Antenne Kids, Kaffee muss können. Du bist Tona Avelar, Marci? Was ist das? Tona Avelar, genommen. Oder du gehst es? Was ist das?